Քաջ եղէք եւ զօրացէք։ Յաղթահարէք ամէն փորձութիւն, փոխելով նրա անունը։ Ասէք, որ դա փորձութիւն չէ, դա իմ ճանապարհն է, դա իմ դասն է, որ ես ընթերցում եւ սովորում եմ, թէ ինչպէս կարելի է ցուպը եւ գաւազանը բարձրացնել ամէն ժամանակ։ Քայլէք անապատում, վերածէք անապատը այգիի, քանի որ դուք կենդանի խօսք ունէք, եւ վէմը կենդանի, որ ջրերը բխում, այն ձեզանում է։ Քրիստոս գանձը բնակվում է մեր կավեղէն անոթների մէջ։ Սա բաւական է, որպէսզի դու քայլես եւ խաւարը լուսաւորուի։ Սա բաւական է, որ դու քայլես եւ քարքարոտ ճանապարհը կանաչ ճանապարհի վերածուի եւ նեղ ճանապարհը լայն ճանապարհի վերածուի։ Եւ քո խաւարը կէսօրուայ նման է լինելու։ Բաւական է, որ կենդանի լոյսը եւ կեանքը բնակվում է ձեզանում։ Այլեւս ոչ մի բան պակասութիւն չունէք դուք եւ ոչ մի բանի պակասութիւն չունէք։ Ձեր պակասութիւնը միայն իմացութիւնն է, որ պէտք է հասկանաք, որ նա ձեզ հետ է եւ ձեզանում է։